Ուղղակի տեխնիկական բնույթից ելնելով, քանի որ գործի մի քանի գործերը միացված, որոնք որ վերաբերում չեն ընդհանրապես Գրիգորի Խաչատուրովին, մի մասը գաղտնի, այդպես խնդրով ընդհանուր գործը քննվում է գաղտնի։ Մենք սա գնահատում ենք Գրիգորի Խաչատուրովի հրապարակային դատական նիստում, դրա հետ կապված բնականաբար հաջորդ դատական նիստում մեր գործողությունները արդեն լրամշակելով, հաշվի առնելով դատանի դիրքորոշումները, լրամշակելով գործողությունները, սակայն այս պահին կարող եմ ասել, որ ընդհանրապես գաղտնի որևէ բան չի ներկայացվել, քրական դատավարության օրենքի առանձնահատկություններից ելնելով, դատարանը նաև մեզ առաջարկեց, որպեսզի պետական գաղտնիքի բացահայտման չբացահայտման վերաբերյալ ստորագրություն տանք, մենք ընդդեցինք, որպեսզի ներկայացնի մեզ, թե ինչ-որն է հանդիսանում պետական գաղտնիքով, դատարանը ինքը ևս չկարողացավ մեզ տեղեկացնել, թե որն է հանդիսանում պետական գաղտնիքը, ու պաշտպաններից շատերը եւ մասնակիցներից շատերը հրաժարվեցին ստորագրել այդ տեղեկատվական հերթիկը, պարզաբանելով միայն այն հանգամանքը, որ ներկայացրեք, թե որն է գաղտնիք, մենք էլ չպարտավորվենք, որպեսզի այն չհրապարակեն։ Դատարանի համար էլ անհասկանալի, թե ինչու է, եթե գործով ընդամենը մի դրվագ է հանդիսանում գաղտնիք, որովը վերաբերելի չէ մեղադրյալներից մեծ ամասնությանը, ընդհանուր գործը քննվում դրամփակ, ինձ թվում է մենք իրավական հիմնավորումները դատարանին կհանձնենք, որ վերջի վերջո այս գործը պետք է դրամբաց քննվի, որովհետև երբ է հաջորդ դատական նիստը, տեսեք, դրա հետ կապված մի քանի խնդիրներ առաջ է գալ, դատավարության մասնակիցները բազմաթիվ են, այդ առումով դատական նիստ համաձայնեցնելու եւ այլն խնդիր է դատարանը ունենում, դատարանը մի քանի օր է որոշել դատական նիստն է նշանակելու, եթե չեմ սխալվում, առաջին դատական նիստը մայիսի 10-ին նշանակեց, մայիսի 11-ին քննարկվեց, մայիսի 10-16:30-ին նշանակեց դատական նիստը, բայց այս պահից ակնհայտ էր, որ մայիսի 10-ի դատական նիստը ամենայն հավանականությամբ չի կայանալու, որովհետև ներկայանալու խնդիր կա, օրինակ անձամբ ես 4 այլ դատական գործերով այդ օրը ծանրաբեռնված եմ, դատարանին հայտնել եմ, որ չեմ կարող ներկայանալ որը դատական նիստի կանոնավորական գործը։ Ես կարծում եմ չի կարանա, 11-ին միգուցե օրվա երկրորդ կես կլինի, մենք հանրության այդ առումով հաշվի առնելով այդ հանրային հետաքրքրությունը կտեղեկացնենք հենց կայացող դատական նիստերի օրվա և ժամի մասին, ըստ դրա արդեն գործողությունները կկատարենք։ Ըստ էության մենք այս պահին քննարկում ենք հենց մեծ շեշտ տրամադրված դրամբակության ու դրամբակության հետ հարցին, քանի որ մենք Գրիգորի Խաչատուրովի պաշտպաններից գնահատում ենք, որ այդ իրավունքը սահմանափակել է, ուղղակի ինքնանպատակ չի, դա հատուկ նպատակ է, որպեսզի հանրությունը չտեղականա, ինչ աբսուրդ մեղադրանքի շրջանակներում է Գրիգորի Խաչատուրովը մեղադրվում և ինչպես է վերջինս ինչ տրամադրվածություն ուներ գեներալը եւ արդյոք որևէ ուղերձ խոսք հղել է նաեւ աջակիցներին։ Ուղերձ խոսք չի եղել, տրամադրությունը ինչպես միշտ բարձր մարտական, Գրիգորի Խաչատուրովը վստահ է, որ սա մանր ինչ որ չարաճացություններ են, որոնց անգծալությունը արդարադատություն։ Ասացիք մի քանի գործեր կան, քանի գործի մասին է խոսքը գնում ու ամեն ինչը խառնվել իրար ու այսպես ասած հանրային է, այս ամեն ինչը չի լուսաբանվում, չի հայտնում, չենք հասկանում, թե ինչի մասին կարող ենք։ Իրականում տեսնելու համար, թե ինչի մասին է խոսքը, մի քիչ ավելի ուշադիր պետք լինել, դժվար է իրավաբանի համար, բայց ես փորձեմ բացատրել։ Գլխավոր դատախազը, երբ որ եկավ ազգային ժողով, ներկայացրեց Սերյան Օհանյանի անձեռնմխելիությունից զրկելու 3 տարբեր գործերով հանգամանքներ, մեկը վերաբերել էր չգիտեմ այլ հանգամանքներին, մեկը վերաբերել էր ենթադրյալ զորամասի հետ կապված, ու մեկը գաղտնի հետ կապված, այսինքն 3 տարբեր միջնակայքիր ներկայացվել, 3 տարբեր մեղադրանքների հետ կապված։ Դրանից հետո վարույթն իրականացնող Մարմինյանը Սեյրան Օհանյանի անձը 3 դրվագով էլ անցնելու հետ կապված, այս քրական 3 գործերը միացրել է իրար, այսինքն այս 3 քրական գործերի միակ կապող բանը դա պարոն Օհանյանն է, այդ իսկ պատճառով մենք բոլորս, այսպես ասած, հայտնվել ենք
այդ քննիչի որոշման պատանդիկ արկավիճակում, որ մի գործը որոշել է բոլոր գործերը միացնել Սերյան Գուրանյանի մեկ վարույթում, այն մարդիկ, ովքեր որ ընդհանրապես որևէ առնչություն չեն ունեցել այս տարբեր հանցանքների, ենթադրյալ հանցանքների հետ կապված, հայտնվել են մի քրեական գործի շրջանակում։ Նրա մասին ունենք 13 դատավարության մասնակցող ենթադրյալ, այդքան առնվազն պաշտպան, մարդիկ կան որ դիտվում են, բայց ընդհանուր կապը այս դրվագների մեջ ընդհանրապես գոյություն չունի, այսինքն Գրիգորի Խաչատուրովին մերսակերվող արարքը բացարձակապես կապ չունի, օրինակ տեսակ Դավիթ Գալստյանի կամ չգիտեմ այլ անձինկայինի ներկայացականությունը, իրանց մեղադրանքները բացարձակապես կապ չունի։ Շնորհակալություն։